Հերթագրվել է 6 պատգամավոր, Միքայել Մելքումյան, Բարգավաճ Հայաստան։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, հարցս միգուցե մի փոքր շեղվում է, բայց կարծում եմ մեր հասարակության և պետության համար շատ կարևոր հես փուլում նշանակություն ունի։ Եվրոմիության հետ կապված ՍԵՊԱ-ի և դրա շրջանակներում այն գործընթացները, որ գնում են, այնուամենայնիվ այս փուլում մենք կարող ենք արդեն գնահատական տալ, թե որ պահին վիզաների ազատականացման խնդիրը Հայաստան Եվրամիություն շրջանակներում կհամարենք հիմնականում լուծված, չեմ ասում ամբողջապես, բայց հիմնականում, կարող ենք արդեն որոշակի ժամկետներ նշել։ Ես այդ թերևս այդ խիզախությունը չէի ունենա ժամկետներ նշելու, բայց պետք է արձանագրենք շատ դրական դինամիկա, ռեադմիսիայի պայմանագրի լիարժեք ընթացքը, ինչը եվրոպական մեր գործընկերների կողմից գոհունակության է գոհասանքի արժանացել, եւ համեմատելով Հայաստանի, այսպես համեմատելի կարգավիճակ ունեցող երկրների հետ, կարծում եմ պետք է արձանագրել դրական դինամիկա եւ լավատես լինել այս հարցում։ Արձագանքում եք, համդրեմ։ Այնուամենայնիվ դուք չափավոր խիզախություն դրսևորեցիք, այնպես որ կարելի է շնորհավորել ձեզ։ Անձամբ ես լավատես եմ կարճաժամկետի վերաբերյալ։